Մեկնարկել է Սևան համայնքի Զովաբեր բնակավայրի մանկապարտեզ համայնքային ոչ առևտրային կազմակերպության շենքի հիմնանորոգումը։ Հիմնանորոգման աշխատանքներն իրականացվում են 300 դպրոց, 500 մանկապարտեզ ծրագրի շրջանակներում։ Կապալառու կազմակերպությունը Հյուր կոնստրուկտոր սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունն է։ Պայմանագրային արժեքը 269 միլիոն 280 հազար դրամ։ Մանկապարտեզի հիմնանորոգման խնդիրն օրակարգային էր, որի լուծումը թույլ կտա լիարժեքորեն օգտագործել շենքային պայմանները, ավելացնել մանկապարտեզ հաճախող երեխաների թիվը, ապահովելով նախադպրոցական կրթություն ստանալու իրավունքը։ Նախատեսված են քանդման, նորոգման, տանիքի նորոգման, շինության ներքին հարդարման և արտաքին նորոգման, տարածքի բարեկարգման, մոտեցող ճանապարհի ասֆալտապատման և անհրաժեշտ այլ աշխատանքներ։ Զուգահեռ արդեն մի քանի ամիս Սևանի թիվ 3 հեքիաթ և Սևան համայնքի Ծովագյուղ բնակավայրի մանկապարտեզների շենքերը ևս վերածվել են շինհրապարակների, որոնք դարձյալ ներառված են 300 դպրոց, 500 մանկապարտեզ ծրագրի մանկապարտեզների վերակառուցման, հիմնանորոգման ցանկում։ Պետական ֆինանսավորմամբ իրականացվող այս ծրագրերը լրացնում են Սևան համայնքի կողմից մանկապարտեզների բակային հատվածների բարեկարգման ու կահավորմանն ուղղված աշխատանքների իրականացումը։ Ամիսներ անց Սևան համայնքի 3 մանկապարտեզների դռները կրկին կվերաբացվեն երեխաների առջև, որտեղ նրանք ժամանակակից չափորոշիչներին համապատասխանող պայմաններում կստանան նախադպրոցական կրթություն։ Հիշեցնենք, որ Սևան համայնքի Գագարին բնակավայրում նախատեսված է մանկապարտեզի նոր շենքի կառուցում։ Սուրեն Բարսեղյան, Գնել Հովհաննիսյան, Արմենուհի Ղուկասյան, Գեղամաուր։